Հայաստանը չի կատարել իր պարտավորությունները կապված Արևելյան Զանգեզուրի եւ Նախճվանի միջև կապի հաստատման հետ։ Այդ մասին նոյեմբերի 13-ին ասել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, երբ ընդունել է ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի նախագահ Պիա Կաումանին։ Նախագահն ասել է, որ Հայաստանը փորձում է հավերժացնել ադրբեջանական հողերի օկուպացիան։ Օկուպացիայի ընթացքում իրականացված միջնորդական առաքելությունները լիովին անհաջող են եղել եւ չեն վերացրել օկուպացիայի եւ ագրեսիայի հետևանքները։ Երկրի ղեկավարն ընդգծել է, որ Հայաստանը չի կատարել 44 օրյա հայրենական պատերազմից հետո ստորագրված 2020 թվականի նոյեմբերի 10-ի հռչակագրից բխող պարտավորությունները։ Այսպիսով Հայաստանը ոչ միայն դուրս չբերեց իր զինված ուժերը Ղարաբաղի տարածքից, այլ նույնիսկ նպատակա ուղված օգտագործեց այդ տարածքը զինտեխնիկայի, իր զինված ուժերի անձնակազմի և ականների տեղափոխման համար։